Լավ դրամատրության մենք շարունակում ենք մեր ընթացքը եւ անդադար ասում ենք, որ ընդհանրապես սեպտեմբեր ամսին կյանքը երում է գրեթե բոլոր ոլորտներում, բայց ամեն դեպքում ես չէի պատկերացնի, որ հրաշալի ակտիվություն կլինի եւ ֆանտաստիկ լավ տեսարան կլինի երկնքում, օթում, օթնել է ակտիվ։ Օթում էլ է երում։ Իսկ խոսքի ինչի մասին եք իմանանք արդեն մեր հյուրերի հետ, ոչ նրանց ներկայացնել, ասենք որ սեպտեմբերի 28-ին Եղվարդի օդանավակայանում կիրականացվի օթային փառատոն։ Երկնքում կսավառնեն տարատեսակ թռչող սարքեր, իսկ ներքևում կանցկացվի ժամանցային ծրագիր երաժշտությամբ եւ խաղարկություններով։ Սա 5-րդ անգամ անցկացվող Air Fest-ն է։ Մանրամասն Երկեցյանը տաղավարում արդեն մեզ օթային տրամադրություններ փոխանցող հյուրերն են, նրանք են օթաչու ընդհանուր ավիացիայի հիմնադրամի տնօրեն, Sky Ակումբի հիմնադիր, Airfest-ի կազմակերպիչ Արմեն Սարգսյանը, բարի լույս Արմեն, եւ Հայաստանի Էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեի մամուլի խոսնակ Անահիտ Բաղդասարյանը, բարի կրկին գալուստ մեր տաղավար։ Ինչպե՞ս եք, սիրելի հյուրեր։ Շատ լավ, շատ լավ, օթը թեթևացել է, հովացել է, հա։ Իսկ վերևում ավելի տաք եղանակին է, հարմար թե ցուրտ։ Իրականում, քանի որ ինքնաթիռները շարժիչ ունեն, շարժիչ ավելի հով եղանակին ավելի լավ աշխատում։ Նպաստավոր է ավելի բան։ Նպաստավոր է։ Իսկ օթապարիկի պարագայում։ Օթապարիկի նպատ տարբերություն չկա իրենց համար։ Նա օթապարիկը պարաշուտի մասին է խոսքը, թե վազդուշնի շարժի մասին է խոսքը։ Եվ եւ հենց օթապարիկի։ Օթապարիկը չէ, իրենց համար այդքան մեծ տարբերություն չկա։ Ցանկալի է, իհարկե, գիտեմ, որ ընթացք, երբ որ ցուրտը ավելի քիչ վառելիք են օգտագործում թրիչք իրականացնելու համար։ Սա ընթացիկ հարցեր էին, հիմա գալիս ենք սկիզբ։ 5-րդ անգամ է արդեն անցկացվում սեպտեմբերի 28-ին, այս անգամ Եղվարդի օթանավակայանում տեղի կունենա։ Խնդրում եմ պատմեք ընտրությունը վայրի եւ այս անգամ ինչ մասշտաբի է իրականացվելու։ Եվ սկսենք Անահիտ Բաղդասարյանից։ Քանի որ տեղի ընտրությունը կոմիտեի վրա չէ, այսինքն կազմակերպչական բոլոր հարցերին կպատասխանի Արմենը։ Խնդրեմ սիրելի Արմեն։ Քանի որ 5-րդ անգամն է, նշեցիք, առաջի 3-ը անցկացրել ենք Ստեփանակերտում, Արցախում, 4-րդը Ստեփանավանում, այսինքն անցած տարի, այս տարվան 5-րդն է Եղվարդի օթանավակայանը, մեծ ուզում նշեմ, որ Եղվարդի օթանավակայանը կարան խառնեն Արզնի օթանավակայանի հետ, որը որ դա չի։ Եղվարդ քաղաքին անմիջապես գից մոտ 2 կիլոմետր հեռավորության վրա, որպեսզի հանկարծ չգնան ուրիշտեղ։ Մենք այնտեղ փոքր օթանավակայան ենք սարքել, նախատեսված փոքր ինքնաթիռների համար, 19 թվին ես իմ ընկերների հետ փոքր ինքնաթիռ ենք գնել ու փորձել ենք այդ ինքնաթիռով նաև ստանանք մեր օթաչուական վկայականը եւ այդ ամբողջ իստորիան այդ սկսվել է այդ 19 թվից մեր փոքր ինքնաթիռով, այս պահին արդեն մոտ 20 ինքնաթիռ է մասնակցելու Airfest-ին, բացի ինքնաթիռներից ուղաթիռ, վազդուշնի շար, օթապարիկ, պարապլաններ։ Նախ շատ կարճ ընդհանուր առմամբ է թե ձեռք բերել թե քուս փոքր ինքնաթիռ բոլորի մասներով եւ ինչպես ավելացան են 20 ինքնաթիռները կամ ուղաթիռները, որոնք արդեն այս տարի կներկանան օթային փառատոնի շրջանակներում։ Իրականում օթային փառատոնը հենց դրա համար է, մենք որ հարցնում են ինչի համար, ոնց ուզում ենք մոտեցնել մարդկանց ինքնաթիռներին եւ ցույց տալ, որ դա ավելի հասանելի է, քան իրենք կարծում են, այսինքն ունենալ ինքնաթիռ եւ վարել, այո, իհարկե, ունենալ ինքնաթիռ եւ ունենալ օթաչուական վկայական, այսինքն իրավունք վարելու ինքնաթիռ, ինքը կարելի է համեմատել մեքենայի հետ, մեքենա ունենալ եւ վարել մեքենան։ Հրաշալի հնարավորություն, որ ժամանակը ավելի, բայց այլ ընտրանք ավտոմեքենային դժվար է իհարկե պատկերացնել։ Հա, ցավոք սրտի ինֆրաստրուկտուրա է անհրաժեշտ, որպես ինքնաթիռը միտերից պետք է թրիչք կատարի, ինչ որ միտեղ վայրիչք կատարի, եւ Հայաստանը իրականում սովետական ժամանակներից բարիք է մնացել, Հայաստանը համարվել է ամենա օթանավակայանների առումով ամենահարուստը սովետական երկրների շրջանակներում, որտեղ մեկ հոգու հաշվարկով, հա, citizen-ների, քաղաքացիների Հայաստանում եղել ավելի մեծ քանակով օթանավակայաններ, մոտ 19 օթանավակայան, որը որ շատ մեծ է, ու դա դեռ կա ինչ-որ չափով, որոնցից մեկն է Ստեփանավանը, որը որ մենք անցած տարի
կազմակերպել ենք այնտեղ Ջերմուկ, Կապանի օդանավակայանը, այո, Տաթևի, Գորիսի, այսինքն, եւ այլն շատ օդանավակայաններ կան, որոնք կամաց-կամաց կարծես թե ակտիվանում են, հա, ու ցույց են տալու, որ եթե դու ինքնաթիռ ունես, ունես վարորդական իրավունք ինքնաթիռի, կարելի ասել, կարող ես այդ տենց օդանավակայաններով ինքդ քո համար հա թռնես վայրի չքանես։ Հրաշալի, այսօր էլ առանց ավտոմեքենայի տեղաշարժման օրն է, կարելի է ինքնաթիռ տրվել։ Այո, այո, այսօր առանց Արմեն, իսկ քրիչքները ինչ աշխարհագրություն են ընդգրկելու։ Քանի որ ինքը շոու է, մարդիկ գալու են շոու տեսնեն, ինքնաթիռներին ավելի մոտիկից տեսնեն, աշխարհագրությունը լինելու է local թռիչքներ եւ ունենալու են հյուրեր Վրաստանից, Ռուսաստանից, գերմանական գրանցումով ինքնաթիռ են ունենալու։ Ուղաթիռները հայկական են, այսինքն հիմնականում Վրաստան, Ռուսաստան եւ Գերմանիա։ Համագործակցությունը արդեն իհարկե Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեի հետ մեզ կպատասխանի մամուլի խոսնակը, նույն ինքը Անահիտ Բաղդասարյանը, մեր հաղորդման հավատարիմ ընկերներից մեկը, խնդրեմ։ Նախ ողջունում եմ բոլորին, ասեմ, որ 2024 թվականի տվյալներով մենք հովանավորում ենք, այսինքն աջակցում ենք 12 փառատոնների, որոնցից 9-ը արդեն հաջողությամբ իրականացվել է, սա լինելու է 10-րդ փառատոնը, այն յուրահատուկ է անկանոն, որ կոմիտեն ունի առանձնացված 4 զբոսաշրջային ուղղություն, մշակույթ, բնություն, գաստրո, որի մեջ մտնում է գինին եւ արկածային։ Airfest-ը արկածային զբոսաշրջության մի մասն է կարևոր, քանի որ այն Հայաստանում սկսել է մեծ աճ ու հետաքրքրություն առաջացնել, այսինքն զբոսաշրջիկները գալիս են Հայաստան ու մեծ հետաքրքրությամբ մասնակցում են նման փառատոնների։ Սպասում ենք մոտավոր, ինչպես մեր մնացած փառատոնային 3000 զբոսաշրջիկ եւ այդպես։ Եվ քանի որ մեր նախորդ հանդիպանն էլ խոսել ենք այս 4 ուղություններից, այս օթային փառատոնի մասին դեռ չէին խոսել, թեպետ արկածային ուղության մասին խոսել էին։ Եվ հետաքրքիր է, այնքան էլ երկարամյա պատմություն ունի, հա, այս փառատոնը։ Ինչպես է գնահատում, արդյոք ինքը արդարացրեց ձեր սպասելիքները գոնե նախորդ 4 անգամը, եթե գիտենք, որ գաստրո ուղությունը շատ սիրել է եւ մեր տեղացիների համար եւ օտարազգիների համար, այ Հայաստանի օթը արդեն օթային տարածքներում արկածներ որոնողները շատ են, թե ոչ։ Փառատոնին աջակցում ենք անցյալ տարվանից սկսված, հավոք սկզբից չենք աջակցել, բայց հետաքրքրությունը մեծանում է գնալով։ Այսինքն անցյալ տարվա համեմատ այս տարի ավելի մեծ է հետաքրքրությունը, այնտեղ տարեց տարի ավելանում է։ Իսկ մենք որպես զբոսաշրջության կոմիտե փորձում ենք աջակցել այն ուղություններին, որոնք դեռևս այդքան զարգացում չունեն Հայաստանում, բայց փորձում ենք զարգացնել, քանի որ հնարավորությունները երկրի մեծ են այդ ուղությամբ։ Շատ լավ, եւ հետաքրքիր մի բան Երևանյան իրականության մեջ ամեն դեպքում շատերս շատ քիչ ծանոթ բարեկամ եւ ընկերներ ունենք, ովքեր տիրապետում են հենց այս մասնագիտությանը, որովհետեւ ով ինչ ուզում է ասի, սա շատ յուրահատուկ է, շատ առանձնահատուկ է եւ ինչ որտեղ նաեւ շատ առեղծվածային մասնագիտություն է։ Եվ այո, իսկապես։ Հիմա այս օթային փառատոնի շրջանակներում արդեն 5-րդ անգամ եք իրականացնում, ունեք մասնագետների, ունեք օթաչուների պակաս Երևանյան իրականության մեջ։ Ձեզ արդյոք միանում են արտասահմանից, թե մենք ունենք մասնագետներ, ովքեր Երևանից են եւ լիարժեք կա այն կազմը, որ դու կարողանաք իրականացնել օթային փառատոնը։ Կամ դասընթացներ տարվում են ձեզ մոտ։ Ես ինքս մի օրինակ եմ, որտեղ որ 15 թվին սկսել ենք նրանից, որ առաջի մասնավոր օթաչուն եմ ես, եթե չեմ սխալվում, այսինքն մարդ, որը որ որոշել է ունենա ինքնաթիռ, հա, եւ ինքնաթիռով սովորել վարել, մասնավոր օթաչուի, այսպես ասած հայաստանյան կամ ներկա իրականության մեջ ես առաջինն եմ եւ արդեն իսկ կան մոտարապես 10 մասնավոր օթաչու։ Այսինքն process կա, սովորում են, կա հնարավորություն սովորելու, դա ավելի մատչելի է, քան երբեմն մարդիկ պատկերացնում են։ Մեքենա ինքնաթիռ ունենալը համարյա մեկ մեքենա, լավ մեքենայի գին կարող է արժանալ, օթաչու վարել, սովորել դա մոտարապես ինչքան մի 4 միլիոն դրամի, հա, պատմությունա կարելի է
եթե երազանքա, այդքան թանկ չարժի այդ երազանքը։ Իսկ իրականում, ես ինձ ասեմ, ցանկացած մեծ ինքնաթիռով օդաչու, այսինքն որը որ թռնում է երկրը, հա, ինքը մասնագիտած, ինքը սկսել է փոքր ինքնաթիռներով, այս այդ process-ը, եթե ես մասնավոր օդաչու եմ, ես կարող եմ շարունակել եւ դառնալ մեծ ինքնաթիռ օդաչու, կոմերցիոն օդաչու, ու ցանկացած այդ տեսակ ինքնաթիռ օդաչու ինքը տարիքով կարա լինի, չգիտեմ, 60, 30 տարբեր են, էլի օդաչուների տարիքները, իրենք կարող են թռնել մեր մոտ, այսինքն կապունի տարիքը։ Չէ, ուղղակի։ Չէ, ուղղակի։ Հայաստանում չի եղել փոքր ավիացիան, եթե դու ավիատոր ես, ապա դու հաստատ թռնում ես կոմերցիոն նպատակներով, մենակ մեծ ինքնաթիռներով։ Այս ամեն ինչը նոր է։ Արմեն ներողություն, հայկիս Խոստովանեք, քաղաքից քաղաք դուք ինքնաթիռով եք փաստացի գնում։ Երկրի ներսում, հա։ Իհարկե։ Եվ այն կարգավիճակը, որ դուք ունեք, դա միանշանակ վերահսկվում է պետության կողմից։ Այո, ճիշտ։ Այո, կա կոմիտե, ավիացիայի կոմիտե, որը որ այդ ամբողջը համակարգում է, հա, լիցենզիաները, օդաչուները, ինքնաթիռների թույլտվությունները, թրիչքի։ Ինչ-որ փոքր բանի մեջ սկսեց խաղալ, ես հիմա չգիտեմ ինչ այ մետ կատարվում, բայց ինչ-որ բան այն չէ հիմա այս բանի մոտ, ես երևի մտածեմ ու շատ լուրջ մտածեմ այդ ուղությամբ։ Շատ է, մենք այստեղ ունենք երաժշտական ծրագիր, ունենք խաղարկություններ, ինչի մասին է խոսքը։ Ծրագրերը եւ ընթացիկ բոլոր միջոցառումների հետ կապված զբաղվում է հենց փառատոնի կազմակերպիչները։ Այսինքն մենք մի քանի բանով աջակցում ենք, բայց դրանք հիմնական կազմակերպչական հարցեր են, որոնք մանրամասնային չենք տիրապետում։ Բենդեր տրամադրություն իհարկե։ Հա, ունենալու ենք բենդեր, երկու բենդ։ Ապո Սահակյան ինքը հայտնի է, իմ համար հայտնի է, ինքը նոր է տեղափոխվել Հայաստան Իզրայելից, եթե չեմ սխալվում, ինքը շատ հայտնի երգ ունի, Օթանավ։ Հա, մենք ոնց անցած տարի ընդ խնդրել էի ինքը մասնակցի մեր փառատոնին, բայց ինքը երկրում չէր, այդ Օթանավ երգը շատ էր սազում օթային փառատոնին։ Հենց այնպես չի նրա ներկայացումը։ Այս տարի ինքը անպայման լինելու է, ոնց նախապես ոնց որ էդի և Կաթիլ բենդը իրեն սիրուն երկերով լինել։ Իսկ ինչ խաղարկություն, ինչ են շահելու։ Շահելու են թրիչք, իհարկե թրիչքներ։ Ակամայց հարցի պատասխանը ստացանք, որ դեպքում նաև մարդիկ հնարավորություն կունենան բացի այն, որ կվայելեն շոուն, օթում, օթային փառատոնը, ձեզ հետ միասին, օրինակ մեկ կամ երկու մարդ թրիչք իրականացնել կարող են, թե ոչ, ինչպես է դա համակարգը։ Քանի որ փառատոնին ոնց որ ակնկալում ենք մեծ քանակի մարդկանց, շատ կուզենայինք, որ բոլորը հնարավորություն ունենային թռնեին, բայց դա ֆիզիկապես հնարավոր չի լինելու, դրա համար իրենք լինելու կամ խաղարկության տեսքով, հա, կամ էլ նախապես գնված տոմսերով, հա, հերթագրվում են տոմսարկղ կամ թիկետոն, չգիտեմ, դա կարելի է գովազդել թե չէ, բայց այնտեղ կարող են գտնել տոմս կամ էլ գրել կազմակերպիչներին, թե ոնց է process-ը կատարվում, քանակը համանապակալնելու, որովհետև անընդհատ չեն կարող զբաղված լինել։ Այ հետաքրքիր է, մի քիչ պատմեք, թե հայրը ադրենալինի սիրահար են թե չէ, բարձրություն սիրում են թե չէ, եղել են մասնակիցներ, որոնք ուզել են, բայց վախեցել են, հետո օգնել եք, վախը հաղթահարել են հենց թրիչքի միջոցով։ Ինչպիսին են մեր հայրենակիցները, այո, այդ առումով։ Իրականում ով որ երազում ա թռնել, ինքը այդ երազանքը միանգամից չի կարող իրականես, որտեղ վախ կա։ Մտածում ա, որ դա իր համար չի, բայց երազանքը միշտ կա։ Ու երբ որ ինչ որ հասունանում է երազանքը, մարտնելա հասունանում բան, այդ քալին դիմում է, ու հիմնականում մարտիկ, որոնք գալիս են թռնելու, այդ հաղթահարելուց հետո իրանք փոխվում են։ Ոնց որ ասում են, մինչև եւ հա, դոյի պոսլե, հա, հա, իրանք կյանքը լրիվ փոխվում է։ Ես դες կասեմ, որ մարտիկ կան, որ այդքան էմոցիոնալ բանը անցնում այդ սահմանը, որ արտասվում են, ինչ որ շատ էմոցիոնալ վիճակա, որը որ հասկանում ես, որ մարդու մեջ ինչ ներսում ինչքան խնդիրներ ա եղել, որը ինքը այս պահին տվեց ու ինքը իր edge-ը կյանքի փոխեց։ Եվ Արմեն, կարող եք մի հետաքրքիր դեպք հիշել, կամ ճանապարհի կեսից հետ գալ, կամ որևէ բացականչություններ, որ ծիծաղել եք, այսպես տպավորություն է թողել, մի որևէ դրվակ այս տարիների ընթացքում։ Կամ գուցե ձեզ հետ կապված ֆոլս մաժորային իրավիճակ եւ պրոֆեսիոնալիզմի միջոցով կարողացել եք երկ գտնել այդ ամենից։ Օ, այդքան բան կա, ամեն օր մի բան լինում է։ Հա, իրականում ամեն թրիչքը ինքնենց յուրահատուկ է։
էդի ինչ որ մարդու, երբ որ դու ականատես ես, իմ համար դա թրիչկը դա սովորական է ինչ որ չափով, ամեն օր թռնում եմ, ամեն օր ինչ որ այդ process-ը կա, բայց մեկ խանութ գալիս է քնատիրով։ Հա, բոնչիկ եմ գնում արում։ Որտեղ գալիս է, բոնչիկին էս լավ հոտեր գալի, հիշեց այդ բա։ Մարդկանց, ով որ գալիս են թռնում են, իրանց այդ էմոցիան ամեն օր մեկը միրով ասաց, ասում է, ոնց որ Արմեն, դու տանում ես քեզ հետ մարդուն քո adventure, քո արկածի մեջով, հա, ու դա շատ յուրահատուկ է այդ մարդկանց համար, ու ամեն մի թրիչկը ինքը յուրահատուկ է, ես ձեզ հրավիրում եմ թռնելու անպայման, քանի որ ես խոսակցությունը կա, կուզենայի, որ դուք էլ դա ոնց որ ձեր մեջով անցներ, ու միգուցե հաջորդ հաղորդմանը դուք դրա մասին կկիսվեք, թե ձեր մոտ ինչ ա եղել ու այդ ավելի ճիշտ է։ Կարծում եմ դա այնպիսի տպավորություն է, որ ինքը պիտի ապրես այդ զգացողությունը, որ կարող ես։ Հա, դու ամեն ինչը տարբեր է, ինքը յուրովի է process-ը։ Սեպտեմբերի 28-ին ես ունեմ վարելու համերգ, եթե դուք հոստանում եք, որ երեկոյան ժամ 8-ից հետո ինձ հետ կլինի ամեն ինչ կարգին, ես մեծ սիրով կգամ։ Հա, հոստանում եմ։ Ես օթով տեղ կհասցնեմ արագ։ Ու ցե ավելի լավ անցնի համերգը։ Հա, անպայման եկեք, հոստանում։ Ժամային սահմանափակումներ ունենք որ այդ կապված սեպտեմբերի 28 սկսում է 12-ից, հա, 12-ից հյուրերը ժամանելու են, 12-ից կեսից սկսելու է ավիաշոուն, 2 ժամ տևելու է, բոլոր ինքնաթիռները թռնելու են, բոլոր ինքնաթիռների մասին ինֆորմացիա է գնալու, այսինքն ինչ ինքնաթիռը, ինչ պատմություն ունի, ով է օթաչում, ում է պատկանում, այո։ Հետո այդ ժամանցային ծրագիր ալնելու, այդ անակնկալ թրիչներն են լինելու, տարբեր տեսակի, որտեղ ընտանեկան միջոցառում է, այնտեղ գալիս են մարդիկ, որոնք ոնց ընտանիքով մեծ սերունդը, փոքր սերունդին, մեծ սերունդի մոտ էլ է երազանք, փոքրի մոտ էլ կա, ու այդ ամեն ինչը միքս է, ու ուզում եմ ոնց անպայման ֆիքսվի, որ սա ընտանեկան միջոցառում է, հա, ոնց որ գալիս են ընտանիքով դիպչելու, տեսնելու ինքնաթիռ, որը որ միշտ երազանք է։ Այո, ես տրամադրվել եմ արդեն։ Սեպտեմբերի 28 գնում ենք հաղթահարելու մեր վախերը, սիրելի հեռուստադիտողներ, եթե իհարկե ունենք, մարդ կա չունի բարձրությունից վախ, իսկ ով ունի, կարծում եմ հրաշալի առիթ է հաղթահարելու եւ վախը, եւ օթը զգալու, հա, մաշկով սեփական, ինչպիսին է Հայաստանի օթը։ Շնորհակալություն ձեզ, հաջողություն իհարկե, եւ բոլոր նրանց, ովքեր այդ օրը սավառնելու են։ Ես հիշեցնեմ, որ մեր հյուրերն էին օթաչու ընդհանուր ավիացիայի հիմնադրամի տնօրեն Սկայակումբի հիմնադիր Էիր Ֆեստի կազմակերպիչ Արմեն Սարգսյանը եւ Էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեի մամուլի խոսնակ Անահիտ Բաղդասարյանը։ Մենք բարև երկիրն ենք, մնացեք մեզ հետ։